սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Հետադարձ հայացք, անդրադարձ, խորհելու պատճառ, արճակատում ճակատագրի հետ կամ պարզապես գոյի կռիվ։ Ուզում եմ անդրադառնամ բոլոր այն սուտի քաղաքագետ, ռազմագետ, կիսահայրենասեր, բայց ուրիշի փողերի հաշվին հանդես եկող բոլոր այն տկարամիտներին, ովքեր Երևանից են քարտեզն առած, մեյդան են ընկել ու աննպատակ բրնձում են։ Չեմ վիրավորի ոչ ոքի, քանի որ այդ մարդիկ ընդամենը պատվեր կատարողներ են ու դրա դիմաց վարձատրվում են։ Ուղակի կասեմ ձեզ, որ դա ձեր թեման չի, ու այս օրհասական պահին անիմաստ մի բարբաճեք, իբր վերջ հողերը տվեցինք, էս էիք ուզում սրատակից, բա ոնց պիտի դուրս գաք, ու նմանատիպ լիքը անկապ բաներ։ Ասեմ ձեզ, որ դեռ պատերազմը չի ավարտվել, ու հերոսներ ծնած հայ ազգը դեռ երբեք մեջքը գետնով չի տվել, ու դեռ մեր հաղթանակը նոր է սկսվում, իր նոր ու մեծ ուժով և նոր գրաված տարածքներով, ինչպես սկզբի օրերին հրամանատար գնդապետ Կարեն Ջալավյանը մի գիշերվա մեջ գրավեց Գետաշենը ու դարձավ Արցախի հերոս, ինչպես 3 օր առաջ մեր հզորները հետ բերեցին Ջաբրայիլը, այդպես էլ մոտ օրերս հետ ենք բերելու բոլոր այն հողերը, որ եղել են նախկինում, ու ասեմ ավելին, դեռ մի բան էլ առաջ ենք գնալու։ Կա ինչ-որ մեկը, որ կասկածում է, որ մենք մոտ օրերս նոր հերոսներ ենք կերտելու։ Կա ինչ-որ մեկը, որ կասկածում է մեր հաղթանակի վրա։ Հավատացնում և վստահեցնում եմ, հաղթանակը ավելի քան մոտ է և հայ ազգը շատ մոտ օրերս կերտելու է պատմական ու ջախջախիչ հաղթանակ։ Այս հրաշալի վերլուծության հեղինակն էր Լոռու մարզի երթվյալ ազատամարտիկների նախագահ Գրիգ Հարությունյանը։ Իսկ այժմ ընթերցում եմ երթվյալ ազատամարտիկների միության հիմնադիր հրամանատար Ռուբեն Գևորքյանի կոչը հայ ժողովրդին Արցախից։ Սիրելի հայ ժողովուրդ, հայրենիքի համար զոհվող մեր զավակները, զինվորն ու ազատամարտիկը, հայ ժողովրդի կյանքով ու ճակատագրով ապրողներն են, որոնք իրենց կյանքի ու պայքարի հաղթական ոգու գոյությամբ այս պատերազմում աշխարհին ցույց են տալիս ազգ բանակ դարձած հայ ժողովրդի կամքն ու գիտակցումը։ Այսօր ամեն մի հայի հոգում իշխում է հայրենիքի համար մինչև մահ պայքարելու պատրաստակամություն ունեցող զինվորի գաղափարը։ Պայքարում ենք այն իմաստությամբ, որ Արցախի ամեն մի թիս հողը մեզ համար թանկ է, ինչպես սեփական արյուն, իսկ նման հողի կորուստը արյան կորուստ է, որն իմաստավորված է հայրենիքի իմաստությամբ։ Հազար փառք հայրենիքի համար զոհված տղերքին, փառք կռվող զինվորին ու կամավորականին, որոնք պատասխանատու են այսօր մեր երկրի ճակատագրի համար։ Սիրելի հայ ժողովուրդ, սիրելի տղերք, ջարդել է պետք թշնամուն, այս պատերազմը գոյի կռիվ է, Արցախի լինել չլինելու հարցն է, և ներկա սերունդների իրավունքը մեր նախնիների թողած ժառանգությունը ստանալու։ Ողջ հայ ժողովուրդը գիտակցում է, որ հայրենի հողի համար մղվող պայքարն ու ժողովրդի հավաքական լինելու փաստն է, որը պետք է հանդիսանա պատերազմի, հաղթանակի և մեր ժողովրդի համար խաղաղ կյանքի բարձրագույն դրսևորում։ Պատերազմում ենք ոչ միայն ազերի, այլ հենց թուրքի դեմ։ Այն թուրքի, որը վերջերս հաճախ էր գովազդվում որպես բարեկիրթ, խաղաղ և սպիտակ տեսակ։ Դուք հոգով հիվանդներ գուցե արդեն հասկանում եք, որ այսօրվա ձեր սպիտակ թուրքը նույն սև թուրքն է, որի աչքերի ու դեմքի փոխված գույնի մեջ ամենահնացող ժամանակներում էլ ակնառու է դառնում մարդկության նկատմամբ կատարած ոճրագործությունների, բռնությունների, համատարած բռնաբարությունների արդյունքից առաջացած այդ զարմանալի սորտը, որի երազանքն է միշտ եղել բնաջնջված տեսնել մեր հայոց երկիրը։ Թշնամին նենք է, բայց ինչ էլ որ անի, միևնույնն է, հաղթելու ենք։ Հաղթելու ենք, քանի որ պատերազմները կռվող ժողովուրդների ոգու բարձր կարողությամբ է պայմանավորված, իսկ մեր երկիրը մեր ոգին է, մենք մեր հողի, մեր ոգու մեջ ենք ու կռվողը մեր հողն է և մեր ոգին։ Պատերազմը հաղթելու համար ամենահուսալի ուժը մենք ենք, ողջ հայ ժողովուրդը, հայրենիքի համար մաքարող մարդն է, զինվորն ու ազատամարտիկը։ Մենք ծնվել ենք արյան գաղափարի ներքո և կյանքի ենք կոչվել նվիրվելով մեր հայրենիքին։
ընտանիքին, արյուծածին մայրեր, սիրելի քույրեր, թեկուզ եւ ծածուկ ողբ եք քաշում ամեն մի զոհված զինվորի համար, նույն ցավը մենք ենք քաշում, բայց ձեր ողբի մեջ հպարտություն կա, քանի որ ազգի համար եք որդի ունեցել, ձեր այդ ծնունդով ցավ չեք քաշել, երգ եք քաշել, մեր հորովելն եք երգել, ձեր այդ ծնունդները Կոմիտասի կռունկն է ողջունել, մենք կռվողներս խոնարհվում ենք ձեր առաջ, ձեր արցունքի առաջ եւ ամեն մի կաթիլ արցունքը ծով վրեժ դարձած մեր հոգիներում պարտավորված ենք այս պատերազմում առավել դաժան պատժել թշնամուն, ոչ ոք չկասկածի, հաղթելու ենք։ Թրամփը Կոսովոյի օրինակը հիշատակել է ոչ պատահական, ԱՄՆ առանցքային որոշումը Կովկասում։ Արցախի մասին խոսելիս Կոսովոյի լուծման օրինակի հիշատակումը, որ արել էր ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը, Հայաստանում արժանացավ հասկանալիորեն բուրըն միաժամանակ իրարամերժ ընկալումների։ Մասնավորապես եղան նաև շատ խորհրդատուներ, որոնք հանրությունը հորդորում էին Թրամփի հայտարարությունը չդիտարկել իբրև Արցախի անկախությունը ճանաչելու հնարավորության մասին ակնարկ։ Այլ ընդամենը օրինակի հիշատակում, թե ինչպես կարող է լուծվել հակամարտությունը։ Հարց է առաջանում, իսկ ինչու հենց Կոսովոյի օրինակը, երբ կան հակամարտությունների այլ օրինակներ։ Իհարկե, դժվար է տեղավորվել ԱՄՆ նախագահի գլխի մեջ և ստույգ հասկանալ, թե արդյոք Կոսովոյի մասին խոսելը Արցախի ճանաչման ակնարկ էր, թե ոչ։ Բայց եթե դատենք ընդհանրապես ստապ գլխով ու Թրամփի թիմի ու նրա գլխի ստապության կանխավարկածով, ապա նրանք առնվազն հասկանում էին, որ Կոսովոյի օրինակի հիշատակումը առնվազն բերելու է ճանաչման առումով ակնարկ ասոցիացիաների ընկալման։ Հետևաբար, դա նրան չի կանգնեցրել հայտարարությունը անելու առումով, ինչը նշանակում է, որ նրանք դեմ չեն եղել այդ ասոցիացիաները առաջացնելուն, առավել ևս, որ նրանք չունեին ԱՄՆ-ին այդ օրինակը բերելու, կամ որևէ օրինակ բերելու անհրաժեշտություն։ Թե ինչու դեմ չեն եղել, արդեն այլ հարց է։ Այո, հնարավոր է դա կարող էր լինել պարզ նախընտրական քայլ, բայց մյուս կողմից դա կարող էր լինել բավականին բարդ քաղաքական կոմբինացիայի մի մաս, որը թելադրված է միջազգային քաղաքականության խնդիրներով, որ կանգնած են ԱՄՆ վարչակազմի առաջ։ Ի վերջո, ընտրությունը անցնելու է, իսկ այդ խնդիրները մնալու են, իսկ ԱՄՆ-ն այն պետությունն է, որտեղ անկախ նախագահական անձերի և կառավարող քաղաքական թիմերից կա անընդհատ ռազմավարական աշխատանք արտաքին հայեցակարգերի ուղղությամբ, և որևէ վարչակազմ սկզբունքորեն ենթակա է այդ աշխատանքի արդյունքին, պարզապես մարտավարական միջնաժամկետ շտկումների մեթոդաբանական միջամտություններով։ Հետևաբար ակնառու է, որ ԱՄՆ նախագահի հայտարարությունը եղել է քաղաքական հայտարարություն, ըստ այդմ արժանի է քաղաքական դիտարկման, որի վրա էլ պետք է կառուցվի Հայաստանի քաղաքական դիվանագիտական որոշակի աշխատանք։ Մասնավորապես խոշոր հաշվով ակնառու է, որ դրված է ռեգիոնից, Կովկասից ԱՄՆ դուրս գրման հարց։ Թուրքիան Արցախի դեմ ահաբեկչական պատերազմով դրել է այդ հարցը, և մի կողմից մարտահրավեր նետելով Ռուսաստանին և Իրանին, մյուս կողմից նրանց ակնհայտորեն առաջարկում է գործակցել ԱՄՆ-ին դուրս մղելու հարցում։ Անկարան իր հաշվարկում թերևս դիտարկում է ահաբեկիչներին, ՌԴ և Իրանի հետ քննարկումներում փոխզիջում դարձնելու հնարավորությունը, այսինքն Անկարան կհամաձայնի հեռացնել, երբ Մոսկվան և Թեհրանը իրենց հերթին կհամաձայնեն Ադրբեջանի թուրքականացման իրողության պայմաններում ռեգիոնալ ձևաչափի շուրջ համաձայնություններ։ Ավելին, Անկարան թերևս ներկայացնելու է առավել լայն պայմաններ, ընդհուպ Կասպիցի ավազանին առնչվող, բնականաբար Բաքվի միջոցով։ Իրանն ու Ռուսաստանը կարող են դիմակայել դրան, բայց նրանց չի աջակցում ԱՄՆ-ն։ Բայց Թուրքիան օգտագործում է հենց ռուս-ամերիկյան և իրան-ամերիկյան խնդիրները ու նաև բարդույթները, այս պայմաններում Արցախի ճանաչումը մնում է նահանգների համար ռեգիոնից դուրս չմնալու միակ հնարավորությունը։ Վրաստանը հնարավորություն չէ, բավական է Վրաստանի ուղղությամբ որևէ էական քայլ, որպեսզի թուրք-ադրբեջանա-ռուսական համատեղչանքով ապակայունացվի այդ երկիրը ներսից, վերածվելով քաոսի։ Մինչդեռ Արցախի դեպքում ապակայունացումը այլևս իրողություն է, Թուրքիան պատերազմ է հայտարարել, թերևս վստահ լինելով, որ Վաշինգտոնը չի դիտարկի միակ ճանաչման հնարավորությունը։ Ըստ այդմ, մնալ Կովկասից դուրս թե լինել խաղի մեջ, ամերիկյան ռազմավարությունը այդ խնդրի առաջ է անկախ նախագահի ընտրության արդյունքից։ Կովկասից դուրս մնալը ԱՄՆ-ի համար նշանակելու է Եվրասիայի կորուստ, երբ չի օգնի նույնիսկ Հնդկաստանի հետ ռազմավարական պայմանավորվածության գալը։ Դա էլ իր հերթին
Ահռելի մեծացնելու է ճնշումը, ԱՄՆ ռազմավարական շահերի վրա Եվրասիայից հարավ և արևմուտք, Եվրոպա և մերձավոր արևելք, արժե զրկելով անգամ արաբ-իսրայելական կարգավորման էֆեկտը։